Բալիստիկ հրթիռներ, ԱԹՍ-ներ, ՖԹԱ հիպերձայնային հրթիռներ։ Հարևան Իրանը տարիների ընթացքում կարողացել է կառուցել ոչ միայն ինքնաբավ պետություն ու տնտեսություն, այլև զինված ուժեր։ Իսլամական հեղափոխությունից անմիջապես հետո սկսվեց Իրան-Իրաքյան պատերազմը, հետո հաջորդ տասնամյակներին, այսինքն 80-ականներից սկսած, անընդհատ տարբեր տարածաշրջաններում Իրանը ստիպված է եղել անվտանգային մարտահրավերների բախվել։ Խոսելով նոր սպառազինության մասին, ապրիլի համեմատ Իրանը ավելացրել է դրանց քանակը՝ մեծ քանակությամբ էժան ու արագ արտադրելու հնարավորություն։ Սա է Իրանի առավելությունը։ Հիզբալահի ինքերենով չէր կարող զենք ծերբել, հիմնականում իրանական ռազմական աջակցության արդյունքում ներգրավեց սիրական հակամարտությանը և կարողացավ աջակցել Բաշար ալ-Ասադին։ Նույն է Հիզբալահը Լիբանանի քաղաքացիական պատերազմում եւս հաջողության ասավ Իրանի օգնությամբ, այսինքն կա որոշակի ներուժ։ Իսրայելում վերջին հարձակման ժամանակ Իրանը 400 հրթիռ է գործածել, կործանել ավելի քան 25-րդ սերնդի F-35 կործանիչ։ Իրանական ՖԱԹԱ հիպերձայնային հրթիռները առաջին անգամ ոչնչացրել են իսրայելական հակահրթիռային պաշտպանության Արաո-2 և Արաո-3 համակարգերը։ Սա ինքնին ցուցանիշ է իրանական սպառազինության մասին։ Այո, ինքը գեր ճշգրտությամբ գուցե զիջում է, չգիտեմ, Ռուսաստանի, ռուսական հարտերներին, իսրայելական, ամերիկյան և այլն, բայց այստեղ Իրանը այդ թուլությունը փոխարինում է քանակի և գնի արում։ Վերջին գործողություններ ցույց տվեցին նաև իսրայելական հոփ համակարգերը շրջանցելու կարողությունը։ Նույն Միացյալ Նահանգների իսրայելը վստահ լինել, որ շատ արագ կարող են ռազմական ինչ-որ սահմանափակ գործողություն սկսել և Իրանում իրենց խնդիրը որն է, գործող վարչակարգի տապալումը։ Հասնել այդ վարչակարգի տապալումը, իրենք վաղուց դրան կդիմեին, այսինքն նրանք էլ ունեն օբյեկտիվ մտավախություններ։ Իրանը նաև ունի սեփական արտադրության սպառազինություն։ Վերջերս տեղի ունեցած զորահանդեսի ժամանակ Թեհրանը ցուցադրել է հայրենական արտադրության նոր բալիստիկ հրթիռներ և ԱԹՍ-ներ։ و به عنوان یکی از مؤلفه‌های قدرت دفاعی با رویکرد مبتنی بر بازدارندگی مؤثر می باشد پهپاد امین Բայց սա ամենև ինչի նշանակում, որ Իրանը սպառազինության ոլորտում չունի Աքիլեսյան գարշապար։ Եթե համեմատում ենք արևմտյան կամ իսրայելական զինատեսակների հետ, իրանականը տեխնոլոգիական առումով զիջում է։ Արևմուտքն ու Իսրայելն էլ ունեն իրենց մտավախությունները։ Իրանը ունի առավելություն այն առումով, որ ինքը քանակով կարող է անցնել Իսրայելի հոփ համակարգը։ Հիմա որովհետև հոփ համակարգը, ասեմ, կիր արել է շատ մեծ քանակների դեմ, ինքը առաջին հերթին ֆինանսների մասին է։ Փորձագետների խոսքով, եթե խոսում ենք տարածաշրջանում մեծ պատերազմի մասին, ապա այստեղ յուրաքանչյուր երկրի հաշվարկները լրիվ այլ են։ Գուցե կարիք էլ չլինի իրանական հրթիռները հասցնել Իսրայել։ Գարնի Մութաֆյան, Գեգամ Ղազարյան, Էդիկ Մալաքյան, ABC Media։